Բարձր ժողովուրդ ջան, ես իմ առաջին Let's Play-ն է, խաղում ենք Dungeon Online, մտել ենք Բոյնա աշխարհ։ Իմ ալիքին խնդրում եմ լայքեր հավաքենք, 100 լայք հավաքենք եւ ես կգցեմ մի հաջորդ վիդեոն եւ պատիշիրներ շատ հավաքեք։ Հիմա ինչ որ խաղում ենք, խոսանք ամեն ինչից, Dungeon Online-ի այս թազա զենքերից, ինչ որ ուզում են հանեն։ Եվ մի բան հիշեցնեմ ժողովուրդ ջան, որ ապրիլի 1-ին լինելու են գոլդեր, նաև 10,000 կրիստալ, որը տալիս է, շատ հետաքրքիր է, ովշեմ կմտնեք քաղաք, եւ ապրիլի 1-ին, ապրիլի 5-ին նորից հարցական գոլդը, մինչեւ 25,000 կրիստալ, կմտնեք եւ քաղաք։ Հիմա մենք խաղանք եւ տեսնենք, թե կարող է գոլդ գրել այս աշխարհում։ Ա, ժողովուրդ ջան, ինչ եք ուզում ասել։ Այս թազա զենքը ես որ գցել եմ, հեսա կգցեմ, էլի։ Շատ լավ զենք ա լինելու, մի քանի մետր հեռվից խփում ես, կյանքի ստանում ա, շատ լավ զենք ա, ու մի պատրոն ես տալի, խոսքի պահում ես քո վրա, խփում ես, դու մեռնում ես։ Ուշեմ նորմալ զենք է, բայց այս սթրայքերը, չգիտեմ, եթե ձեր դուրը եկել է, կոմենտարիաներում գրեք, ին դուրը այդքան էլ չի եկել, դրա համար էլ ասում եմ։ Վերջացավ ույնը, լավ մտնենք ուրիշ աշխարհ, դեռ լավ չէր, քիչ ենք ամել ու շուտ մտանք, շատ մտնենք, օրինակ մտնենք ու 4-ը։ Եթե դուք կարող եք բաժանորդագրվել իմ ալիքին, խնդրում եմ ներքևում գրեք, թե դուք կգաք իմ հետ խժբժ խաղալու։ Ես ապրիլի 1-ին կազմակերպելու եմ, որպեսզի խժբժ խաղանք, մենք 3 հոգով ենք լինելու, իմ եղբայրը, 2 եղբայրներով։ Եթե դուք կուզենաք գաք, գրեք կոմենտարիաներում եւ դրուք վերցրեք ինձ, շայ սուպեր, շայ գծիկ սուպեր գրեք, ես ձեր դրուկը անմիջապես կընդունեմ եւ կսկսենք խաղալ։ Լիքը կարող է գոլդեր գրել եւ ամեն մեկը սկոկնի, մեկը ուտի։ 4400 կրիստալ, շատ քիչ է, ամսոս։ Այսօր իմ եղբայրների հետ խաղում էի, 3 հոգով գոլդ գրեց, չէի հասցնելու տանգս փոխեի, վասպով էի խաղում, վասպսել եմ 2-ը, ասեցի դնեմ դիկ, մինչև հասցրեցի դրեցի դիկ, եկամ առակ, բայց հասցրեցի դեմս անեցի 7 գոլդը գերամ, վերջում է ֆոնդը 4000 քանի կրիստալ էր, վերջում 5000 կրիստալը տվեց, առաջատարն էի, ներկեներս էլ պրեմիում ակաունտով են։ Դինանք կարանք վլակ տանենք, որ սիչ մեծ են, դինենք ժիգա, ես աշխարում ժիգան լավա։ Չի լինում հակա փաստորեն զենքերը փոխելու։ Ժողովուրդ ջան, եթե Let's Play-ներ ունեք, ինձ խնդրում եմ կանչեք, ես կգամ եւ կնկարեմ։ Եվ մի բան էլ ասեմ, մայիսի 8-ին լինելու են նորից գոլդեր, մայիսի 1-ից սկսած, մայիսի 1-ին 1000, մայիսի 2-ին, մինչև մայիսի 9-ը, իսկ մայիսի 9-ին 9000 դրամ եք ցելու,
ես այդ օրն էլ կմտնեմ, քանի որ շատ լավ օր է մայիսի 8-ը։ Երևի ժողովուրդ ջան, այսքանով ավարտենք այսօր։ Հավաքենք, խնդրում եմ լայքեր, 100 լայք, եւ ես կցեմ հաջորդ վիդեոն։ Հաջողություն։